հետ կայցելի, ու պատուհանին նոր կարտասվի, ու պատուհանին նոր կարտասվի։ Իրազեկող թերթիկներ չեն, դրանք բարեմաղթանքներով, ուրեմն, երգողներ պարունակող թերթիկներ են, որոնք բաժանվելու են անցնող տանը։ Շնորհավորանքներ են գրված։ Շնորհավորանքներ են գրված։ Դա իր մեջ ենթատեքստ է պարունակում, ուրեմն կանանց նույնպես կոչ անելու պայքարի իրենց իրավունքների համար։ Չմոռանանք, որ մարտի 8-ը դարձել է կանանց տոն, այն բանից հետո, երբ 1800-ականների վերջին Ամերիկայի քաղաքացի կանայք դուրս եկան փողոցներ պահանջելու իրենց ընտրական իրավունքը։ Ապա նրանք այդ ժամանակ զրկված էին ընտրական իրավունքից։ Կոնկրետ այսօր պարզապես ռոմանտիկա պետք է հաղորդենք ոչ թե ռաբիզի տեսքով, այլ լավ երաժշտության տեսքով, օրինակ, շանսոնի կամ, չգիտեմ, ժողովրդական երաժշտության, ու մանավանդ շատ կարևոր է, որ գիտարի երաժշտության, գիտար գործիքի տեսքով ենք մենք երաժշտություն հաղորդելու։ Օրինակ, նոր այստեղ կանգնեցրել էին ավտոմեքենան ու ռաբիզը քոքել էին։ Այսինքն, մեր ազգի մեջ կոնկրետ ռաբիզը արմատացնում են։ Հիմա չգիտեմ ինչքանով կստացվի, բայց մենք որ ուզում ենք, որոշել ենք ու փորձել ենք, նվագելու ենք Ռուբեն Հախվերդյանի երգերից, կոնկրետ սերենադային երգեր, մեր սիրո, «Ով սիրուն սիրունը» եւ «Երևանի սիրուն աղջիկը», կնվագենք այլ երգ «Արագիլ», նման բաներ։ Ամուսինը տիկին խռացնում է քնում, շորովոր է գալիս անկողնում, հիշել եք տիկին, մեր սիրո ծառուղին։ Feel I'm knocking on heaven's door. Knock, knock, knocking on heaven's door. Knock, knock, knocking on heaven's door. Knock, knock, knocking on heaven's door. Դուռը իսկական ժողովուրդների մոտ դուռը։ Նյու Յորքի փողոցներում հազարավոր, հարյուրավոր կանայք էին դուրս եկել իրենց բողոքի ձայնը հասցնելու տեղ, իրանք, հա։ Հիմա 1857 թվականին Նյու Յորքում, Նյու Յորքի բազմաթիվ քաղաքներում հարյուրավոր կանայք են դուրս եկել փողոց, իրենց պայքարի, իրենց ձայնը հասցնելու տեղ։ Իրանք պայքարում էին ընտրական իրավունքի համար, պայքարում էին արժանապատիվ աշխատանքի, աշխատատեղի, իրանք աշխատում են 18 ժամ, մինչդեռ տղամարդիկ այդ ժամանակ աշխատում էին 10 ժամ ու ստանում են շատ չնչին գումարներ։ Հիմա իրանք այդ ժամանակ դուրս եկան փողոց եւ պահանջեցին, որպեսզի իրենց իրավունքները հարգվեն, որպեսզի տարանջատում չդրվի իրենց ու տղամարդկանց միջեւ։ Աբովյան էին որոշել։ Աբովյանը լիքը մարդ է, Արտեր այգիներ, մանուշակ երկիր,